Այսօր մարդկանց մոտ հիվանդությունը ախտորոշվում է ավելի վաղ, քան, ասենք, 50 տարի առաջ։ Մենք տեսնում ենք տարբեր հիվանդությունների ավելի ագրեսիվ զարգացում, և բուժման արդյունքները ավելի վատն են, քան նախկինում։ Եվ այս ամենը բժշկության, որպես գիտության, բոլոր նվաճումներին հակառակ։ Կարող ենք արդյոք ակնկալել նեյրոդեգեներատիվ հիվանդությունների, հաշմանդամության և այլնի աճ։ Կարծում եմ, մենք արդեն տեսնում ենք այդ աճը։ Աշխարհում քաղցկեղի դեպքերի աճն իսկապես սարսափելի է։ Կարծում եմ, այն կարելի է իրավամբ համաճարակ անվանել։ Ամբողջ աշխարհում քաղցկեղը ավելի հաճախ է ախտորոշվում երեխաների և շատ ավելի երիտասարդ մարդկանց մոտ, քան ես նախկինում տեսել եմ։ Մենք տեսնում ենք աճ թե երեխաների, թե երիտասարդների շրջանում, և դա կարծես պայմանավորված չէ ծխելով, ալկոհոլով կամ նմանատիպ բաներով։ Թվում է, թե կա ինչ-որ այլ բան, շրջակա միջավայրի որևէ գործոն, որը քաղցկեղ է առաջացնում մտահոգիչ արագությամբ, իսկ իրավիճակը շարունակում է սրվել։ Դա իսկապես շատ լուրջ խնդիր է։